Ոսոխը կարծում էր այս պատերազմով կարող էին սպանել մեր պայքարի ոգին, վերացնել մեր վաղեմի երազանքը եւ թերթել մեր պատմության վերջին էջը։ Սակայն նրանք գաղափար անգամ չունեն եւ փորձում են այդպես վարվել, իրականում հակազդեցություն են առաջացնում, որովհետեւ հենց այդ պահից կերտում է նոր ու ավելի վեհ պայքարի, նոր ու ավելի մեծ երազանքների, նոր ու ավելի փառավոր ապագայի սկիզբը։ Կարծում էին հայ ազգի վերջն է լինելու, չգիտակցելով, որ նրանք անկախ իրենց կամքից առաջացնելու են հայկական մի նոր հզոր հոսանքի հակազդումը։ Այն, ինչ մեզ չի սպանում, միայն ավելի է ուժեղացնում։ 5 տարի առաջ պարտությունը գոնե մի լավ բան արեց։ Պատռեց շատերի դիմակները եւ մեր միջից զտեց պատեհապաշտ կեղծ հայրենասերներին, որոնց համար ընդհանրապես կամ այդքան էլ կարևոր չի եղել Հայաստանի փառքն ու պատիվը։ Նրանց նմաններին հիմա շատ ավելի հեշտ է տեսնել, քան երբևէ։ Ցույց տվեց, որ բոլորը հայրենասեր են մինչև այն պահը, երբ պետք է լինել հայրենասեր։ Դրա համար հենց հիմա է ժամանակը, որ իրական հայրենասերները համախմբեն եւ կազմակերպեն մեկ ազգային կառույցի ներքո եւ շարունակեն պայքարը, պատրաստվելով գալիք մեծ ճգնաժամին։ Բոլորին պարտավոր ենք ցույց տալ, թե ինչպիսին են լինում իրական հայ հայրենասերները, թե ինչպես են կարողանում Հայաստանի փառքի համար մեր գլուխը բարձր պահել ու շարունակել այդ պայքարը անկախ ամեն ինչից։